Քննարկման Պարոն Աբրահամյան եզրափակի ջերմույթի իրավունքն եք համեցեք Շնորհակալություն միջև բուն հայտարարության անդրադառնամ փորձեմ շատ կարճ նաև արձագանքել հիմնական մեկնաբանություններին շատ տարօրինակ է խորհրդարանում լսել այն մասին որ խորհրդանական ընդդիմությունը սա ներկայացնում է որպես քաղաքական կապիտալի կուտակման փորձ սա այն պարագայում որ նույնիսկ այդ հաստատված 23 հայերի Բաքվում գտնվելու այդ հանգամանքի պայմանները խորհրդանի նաև իշխանության հատվածում կան նստած մարդիկ ովքեր նաև անձամբ են ճանաչում նրանցի շատերին դեռ չեմ խոսում ընդդիմության մասին եւ այդ հայտարարությունը բավականին զավեշտալի տպավորություն են թողնում հատկապես որ այստեղ նստած է Գեգամ Մանուկյանը ով բացի քաղաքական կամ որպես պատգամավոր ունի նաև անձնական այստեղ խնդիր որտեղ նրա եղբայրն է այնտեղ գտնվում շատ շատերը անդիմադիր հատվածում նստած որոնք բազմաթիվ երկար տարիներ ազգային ազատագրական պայքարից միջև նրանց գերեվարումը առնչվել են Բաքվի բանտերում գտնվող պետական քաղաքական գործիչների զինվորականների հետ Դեռ չեմ խոսում իմ մասին, իմ առնչությունը, որովհետև սկսած ընթացակարգային մասերից, դիմումից, խորհրդանի նախագահի անունով, հայտարարության այս տեքստով, իմ որպես հիմնական զեկուցողի ներկայացված ելույթով, այդտեղ բռնել եւ գտնել քաղաքական կապիտալի կուտակման կամ որևէ ձեւի շահարկման ենթարկելու որևէ փաստ պարզապես չեն կարող։ Պարզ է, որ դուք ունեք քաղաքական որոշում պարզապես դրան չքվեարկելու կամ կոմ չքվեարկելու եւ օգտագործում եք առիթը չհիմնավորված արհեստական չակերտավոր այդ ձեր մոտեցումները ներկայացնելու եւ ձեր չքվեարկությունը անդեմության վրա բարդելու համար հիմա առիթից նաեւ օգտվելով հիմա ես ներկայացնեմ հայտարարության այն տեքստը որը առավոտյան քարտուղարության միջոցով նաեւ ներկայացվել է իշխանությանը Ադրբեջանով պահվող հայ ռազմագերիների վերաբերյալ հայտարարություն Հիմք ընդունելով ազգային ժողովի կանոնակարգ ՀՀ սամանդրական օրենքի 98-րդ եւ 120-րդ հոդվածները ինչպես նաեւ 12/11/2024 Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նիստում Ադրբեջանով պահվող հայ ռազմագերիների վերաբերյալ հրատապ թեմայով քննարկման արդյունքները նկատի առնելով ՄԱԿ-ի կլիմայական փոփոխությունների մասին շրջանակային կոնվենցիայի մասնակիցների կոնֆերանսի 27-րդ նստաշրջանը նոյեմբերի 11-22-ը Ադրբեջանում անցկացնելու հանգամանքը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը հայտարարում է Ադրբեջանի կողմից Արցախի Հանրապետության ժողովրդի դեմ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից մինչև 23 թվականի հոկտեմբերի 4-ը իրականացած լայնածավալ ռազմական ագրեսիայի հետևանքով ամբողջ Արցախահայությունը ֆիզիկական ոչնչացման սպառանլիքի տակ ստիպված եղավ լքել իր պատմական հայրենիքը, որտեղ հայկական քաղաքակրթության ժառանգություն ունի հազարամյակների պատմություն։ Բաքվի ռեժիմի կողմից ցեղասպան քաղաքականությամբ իրականացված Արցախահայության զանգվածային բռնի տեղահանումը միջազգային իրավունքի կոպտագույն խախտում է։ Ադրբեջանական ագրեսիա եւ Արցախահայության բռնի տեղահանման հետևանքով ավելի քան 1 տարի ապօրինաբար գերության մեջ են պահվում Արցախի ռազմական ղեկավարությունը եւ բազմաթիվ հայ ազգի գերիներ։ Բաքվի բանտում մեր հայրենակիցներին պահելը ոչ միայն Ադրբեջանի հայատյաց քաղաքականության հետևանքն է, որի դրսևորումները չեն դադարում միջև այժմ, այլև առկա բանակցային գործընթացում մարդկային կյանքերը, ազատությունն ու արժանապատվությունը որպես ճնշման միջոց օգտագործելու փորձ։ Բաքվում անցկացվելիք ՄԱԿ-ի կլիմայական փոփոխությունների մասին շրջանակային կոնվենցիայի մասնակիցների կոնֆերանսի 27-րդ նշտաշրջանի անցկացման զուգընթաց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը կոչ է անում միջազգային հարությանը օգտագործել իր ազատությունը եւ պահանջել Ադրբեջանի կողմից անմիջապես ազատ արձակել Արցախի ռազմական ղեկավարությանը եւ մյուս բոլոր հայ գերիներին, ովքեր անօրինական կերպով պահում են Բաքվում։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հորդորում է ակտիվորեն համագործակցել միջազգային կազմակերպությունների հետ հասնելու Արցախի ռազմական ղեկավարության եւ մյուս բոլոր հայ գերիների ազատ արձակմանը։ Հիշեցնում է Ադրբեջանի ղեկավարությանը, որ ելնելով միջազգային իրավունքի եւ մարդու իրավունքների հիմնարար դրույթներից Ադրբեջանը պարտավոր է անհապաղ ազատ արձակել բոլոր գերիներից։
Եվ մեկ նկատառում եւս, որովե մեկը ի սկզբանե չել հայտարել, որ այս զեկույցը կամ այս հրատապ քննարկումը լուծելու է գեյների ռազմագեյների հետ ստեղծված ողջ իրավիճակը, եւ նաեւ այս ամբիոնից իշխանության ներկայացուներ ասում, որ բոլոր աշխատանքները իրականացվում այդ թվում նաեւ խորհրդանական մակարդակով, սա եւս մեկ գործիք էր օգտագործելու հնարավորությունը միջազգային հարության ուշադրությունը կենտրոնացնելու մեր համար այս կենսական կարևորություն ներկայացնող հարցին։ Իսկ մնացած հարց իսկապես որ իշխանությունն է ներկայացնում, այ դա իրական շահարկում է։ Հարգելի գործընկերներ, այսպիսով քվեարկությանը դրվում հասարակական հետաքրքրություն ներկայացնող հրատապ թեմայով քննարկման առնչվող Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների վերաբերյալ ազգային ժողովի հայտարարության նախագիծը ընդունելու մասին հարց քվեարկություն։ Կոմ 30:00 որոշումը չի ընդունվել։ Շնորհակալություն, կհանդիպենք 4:30 հայտարարությունների ժամին։